Ողջույն. Հայաստանի վարչապետի ամեն այց երկրի ներսում սթրես թեստ է իր համար, ուժայինների համար, քաղաքացիների համար։ Տարածվում է այսպիսի հաղորդագրություն. Փաշինյանը այցելել է այսինչ գյուղ, մասնակցել այսինչ միջոցառման, զրուցել քաղաքացիների հետ։ Պաշտոնական հաղորդագրության տակ, սակայն, այնքան բանկաթաքնված։ Չեն գրում, որ վարչապետից մի քանի օր առաջ օրերով այդ գյուղ են այցելում թիկնազորը, այդ կողմերից ընտրված պատգամավորները, մարզպետները քաղաքապետ գյուղապետերի հետ կազմում են պատահական անցորդների ու հարց տվողների ցանկ, հետո այցելում են ԱԱՑ-ականները իրենցից անբաժան շներով, դիպուկահարները, բերետներ, պարեկներ, ով գիտի, փրկարարներ, հետո այցելվող դպրոց են գնում աշակերտների թվով ոստիկաններ, զինված, աշակերտներին նրանց պայուսակները ստուգում են մետաղորսիչներով և հետո նորմիայն գալիս են նա։ Էկրանի լուսանկարների զավեշտալի տեսարաններից տրցակներով կան։ Մետաղորսիչով ստուգում են այս փոքրիկ երեխային, հետո առանձին նրա պայուսակը։ Ինքը Նիկոլի տեսանկյունից վտանգ է։ Քանի կոպեկ արժե այդ այցը։ Էլ չասեմ, թե ինչ սթրեսի են ենթարկում այրուղում վարորդները նրա ավտոշարասյանը հանդիպելիս։ Քանի որ նրա տեղաշարժը մարզերում դժվարացել է, ուստի փոխվել է նաև բովանդակությունը, 1-2 պաշտոնական միջոցառում, հնարավորինս քիչ կոնտակտ քաղաքացիների հետ։ Դա ըստ երևույթին բացատրվում է նրանով, որ գյուղերում բացակայում են նրա հետ հանդիպել ցանկացողները, իսկ նախորդ 3 տարիների պրակտիկան այլ գյուղերից հավաքել, բերել ոստիկաններին քաղաքացիական հագուստ հագցնել, տանել հանդիպման այդպես շուտ բացահայտվում է։ Գյումրի էր գնում, այլ քաղաքներից մարդիկ էին տանում ու բացահայտվում էին։ Երևանում օրինակ Ավինյանի համար երթարեցին, լրագրողներին հազիվ հաջողվեց երևանաբնակ 1-2 հոգու նկարել։ Իսկ ինչու քաղաքացիները չեն ուզում հանդիպել նրան։ Կարծում եմ պատճառը շատ պարզ է։ Հիասթափել են, որևէ խոստում չի կատարել, խափել է, որևէ պրոբլեմ բարձրացնելու դեպքում ոչ թե լուծում է ստանում, այլ հիմնավորումներ, թե ինչու չի լուծվում, և իհարկե համարում են, որ նա դավաճանել է մեր երկրի ու Արցախի շահերը։ Քաղաքացիներից մեկը պատմում է, թե ինչպես էր Փաշինյանը իրենց գյուղ այցելել։ Ասում է, լսել էի, որ պետքա Նիկոլը գա, ասի գնամ հարց ունեմ, մեկ էլ տեսնեմ, շներով ոստիկաններ են ֆրֆրում, հետո 2 դիպուկահար տեսա, հետո 3 ավտոբուս ոստիկան տեսա, հետո դեպուտատներ տեսա ԿՊԱԿ-ան, հասկացա, որ այդքանի արանքը ես չեմ կարող ճղել, գնամ հանդիպեմ։ Թողեցի, գնացի, պարզ էր, վինետկայի նկարի համարայեկել, իմ հարցը լուծող չէ։ Վերջին անգամ սթրեսի ենթարկվեց Կոտայքի մարզի Ջրառատ գյուղը, նախորդ շաբաթօրը, ամբողջությամբ նշածը տրամաբանության մեջ էր, անվտանգային լուրջ պատրաստություն, մի քանու հոգու հետ հանդիպում ու այդ բոլորը մի քանի լուսանկարի համար։ Սա արդեն այնքան սովորական բան է դարձել, որ շատերին կարող է թվալ, թե այդպես էլ պետք է լիներ, բայց ոչ, այդպես չպետք է լիներ ու այդպես չէ ոչ մի ժողովրդավար երկրում։ Գնում է երաբլուր, մարդկանց թույլ չեն տալիս շարժվել, մինչև ինքը վերջացնի դուրս գա տարածքից։ Գնում է ծիծեռնակաբերդ, դարձյալ քաղաքացիների մոտ քարքելում են, ավելին անմար կրակի մոտ դրված ծաղիկները հատ-հատ ստուգում են մետաղորսիչով, ինչպես հենց այստեղ ցույց է տրված։ Գնում է սարդարապատ ամբողջ հարակից գյուղացիների ելումուտը արգելվում է։ Հոգեբանները ճիշտ կասեն, թե սա վախի որ տեսակի մեջ է մտնում։ Անգամ իր թիմակիցներին է խորհրդարանում մանրակրկից ստուգել տալիս, թե պետք է գնա ազգային ժողով պլաստիկե շշերը ու գրիչները հավաքում են սեղաններից։ Մի քանի ամիս առաջ ազգային ժողովում թույլ չէր տրվել, թիկնազորը թույլ չէր տվել, որ լրագրողները կամերաները մոտեցրած, այսինքն զում արած նկարեն Փաշինյանին, իսկ դահլիճի ներսում աշխատող օպերատորներին զգուշացրել էին, որ շատ մոտիկից չնկարեն։ Հիշեցի Հյուսիսային Կորեայի առաջնորդին, անձնական լուսանկարչին գործից հանեցին չափազանց մոտ, այսինքն 2 մետր հեռավորությունից նկարելու և դրանով նրա արժանապատվությունը վիրավորելու համար։ Փաշինյանը վերջերս գնացել էր հոգեհանգստի, անվտանգություն ապահովողները արարողության մասնակիցներից շատ էին եղել։ Ինչու այդքան վախենում, ըստ ձեզ։ Ինչու է հատկապես, երբ երկրում ակցիաներ լինում, նրա այցելած ամենվայր թողնում ռազմական պոլիգոնի տպավորություն։
Այդ վախերը իհարկե ունեն արդարացված պատճառներ, ու թիվ մեկը մեր պետության եւ երկրորդ հայկական պետության շահերին դավաճանելն է։ Բայց միայն դա չէ։ Գիտեք, կարծում եմ, եթե Փաշինյանը Արցախը հանձնած չլիներ, նրա նկատմամբ հանրային անվստահությունը դարձյալ մեծ էր լինելու։ Արցախ հանձնելը նրա նկատմամբ անվստահությունը ավելացրել է ծայրահեղական դիրքորոշում, եթե այլ բառեր չօգտագործեմ։ Հարյուրավոր սխալ որոշումներ են եղել, ամեն քաղաքացու առանձին տված ու չկատարած խոստումներ են եղել, սոցիալական խմբերին ու շերտերին տված ու չկատարած խոստումներ են եղել, աղքատությունը շահարկելը, բայց թիմակիցներին հարստացնելը, արդարությունից խոսելը, բայց միայն թիմակիցներին ու նրանց ազգուտակին պաշտոնի տեղավորելը, հետո պատերազմը, թշնամուն մեր երկիր մտցնելը, գերիները, Արցախ հանձնելը, անվտանգության խայտառակ մակարդակ ու այս բոլորը միասին կազմել է նրա այսօրվա վարկանիշը, որը շատ ավելի ցածր է, քան կարծում եմ որևէ երկրի ղեկավարի վարկանիշի երկրում։ Իհարկե նա ամեն ինչ արեց, որ բարձրացնի այդ հավերժն կաց հեղինակությունը, անգամ 8 ժամանոց շոու ասուլիս կազմակերպեց, իբր անհատական խնդիրներով, խոստումներով, բայց դա դարձավ ջուր ծեծոցի ու կարծում եմ որևէ նպատակի չօգնեց։ Նա այսօր չունի հեղինակություն եւ իր համար ամենաաղ է տալին, այլևս չունի փողոցը։ Մի երկիր աջակցից մնացել է մի ավտոբուս։ Ինչու է ամբողջ թիմով այսօր լծվել համայնքներում մանդատ խելելու, քաղաքապետեր հերացնելու, յուրայինների նշանակելու, համալսարաններն ու այլ հաստատությունները ամբողջությամբ իրենով անելու գործին, որովհետև համոզվել են, քաղաքացու մանդատը չունեն, մնում են լծակները, ճնշումները։ Այս տագնապային վիճակը միայն իր մասին չէ, այլ իր ամբողջ թիմի։ Դուք փողոցում կարկառուն քպական պատգամավոր առանց շքախմբի վերջին անգամ երբեք տեսել։ Վերջին ակցիան նրանց մասնակցությամբ կարելի է համարել Երևանի քաղաքապետի աթոռի համար պայքարը, որը ստիպված էին անել։ Ուղիղ եթերում քարոզարշավ էր, ու մենք ամեն օր տեսնում էինք, պատշգամբներից հայհոյում էին, բացականչում էին դավաճաններ, միջնամատ էին ցույց տալիս, վեճ էին բռնվում հետները, ասում էին մեզ մեր հողը վերադարձեք, թքած ունենք ձեր ասֆալտի վրա, ջուր էին շփում նրանց վրա, տեսնելիս հայհոյում են, պարբերաբար պատգամավորների շենքերի մոտ դավաճան գրությամբ ու նրանց լուսանկարներով պաստառներ են փակցնում եւ այլն։ Նրանց միակ ազատ շրջելու վայրը դարձել է ազգային ժողովը, որը երևի տնից ապահովա, ու դա հասկանալի է, քանի որ հայրենիք հանձնելը չի մարսվում ոչ մի դեպքում, ու իրենք վստահաբար գիտակցում են ամեն օր տագնապում, թե ինչ է լինելու, եթե հանկարծ կորցնեն իշխանությունը։ Այդ խմբակին այսօր միասին պահում է մեկ բան՝ համատեղ հանցանքը։ Իրենց քաղաքական ապագայի վրա խաչ քաշած մարդիկ են։ Պատերազմից հետո ԿՓ-ից հեռացած մի քանի հոգի կան, որ հիմա խոսում են, արդարանում են այնտեղ մնացածները, վաղը դա էլ չեն կարողանալու անել։ Կարճ ասած, ԿՓ-ի պարագայում գործունենք կատարյալ սպառված խմբակի հետ, իսկ իրենց ղեկավարը ավարտվել է, թե որպես քաղաքական գործիչ, թե որպես թիմի ղեկավար, թե անգամ որպես պոպուլիստ սպառված է։ Քեզ առաջինը պետք է ընդունի քո քաղաքացին, քո ժողովուրդը, գիտես որ չի ընդունում, իսկ այլ տեղից աջակցությունը կամ այսպես ասած դաբրոն ունի զրոյական իմաստ։